Լիլիթ Կասյան, Հայկական երկրորդ հեռուստաալիք։ Օգոստոսի 8-ի փաստաթղթին վերադառնալով, դուք ասացիք, որ Նիկոլ Փաշինյանը ձեռք բերեց խաղաղություն անունով մի փաստաթուղթ, իսկ Հայաստանը ոչինչ։ Բայց Փաշինյանը հայտարարում է, որ խաղաղությունն արդեն փաստ է եւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պատերազմ էլ չի լինելու, երջանիկ ապրեք։ Դուք հավատում եք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պատերազմ չի լինելու այն դեպքում, երբ Ադրբեջանը մեծացնում է ռազմական բյուջեն, շարունակում է պահանջել Հայաստանից փոխել սահմանադրությունը, խոսում է արևմտյան Ադրբեջանի մասին, 300 հազար բնակիչներով, հա, բնակեցնելու մասին։ Դուք այս պայմաններում էլ շատ բաներ չթվարկեմ։ Հավատում եք, որ խաղաղությունը հաստատված է եւ պատերազմ չի լինելու։ Շնորհակալություն։ Նայեք, ինչ խաղաղության մասին է խոսում այսօր Նիկոլ Փաշինյանը։ Ինքը խոսում է խաղաղության մասին, որը մեծապես կախված է մեկ մարդու տրամադրությունից։ Ալիևի տրամադրությունից է կախված այդ խաղաղությունը, որովհետև այդ փաստաթղթերում եւ ընդհանրապես որևէ տեղ չկան որևէ երաշխիքներ, չկան երաշխավորներ, չկան մեխանիզմներ, թե խախտելու դեպքում ինչ է կատարվում։ Ուրեմն ամբողջ այս խաղաղությունը, հռչակված խաղաղությունը կախված է մեկ մարդու խղճից։ Այդ մարդը կարող է մի օր վատ երազ տեսնի, կարող է մի օր մեկ այլ բան կատարվի, կարող է մի օր մտածի, որ վերջ է, այս խառնաշփոթ աշխարհում կարելի է այս հարցը եւս լուծել, Զանգեզուրի հարցը։ Հիմա եւս դուք կարող եք հարց տաք, իսկ դուք ինչ եք առաջարկում, չէ՞, դա մեր վերջի ամիսների ասենց տոփ հարցն է, հատկապես ընդդիմադիր գործիչների։ Որովհետև մենք առաջարկում ենք խաղաղություն, որը կունենա վերահսկելու մեխանիզմներ։ Մենք առաջարկում ենք խաղաղություն, որը դեմ չենք խաղաղության, իհարկե, ոչ մեկը դեմ չի, բայց խաղաղություն, որը կունենա երաշխավորներ, որոնք պատասխանատվություն կկրեն այդ պայմանագրերի կատարման, ոչ թե վկա կլինեն, այլ պատասխանատվություն կկրեն։ Միացյալ Նահանգների կողմից որևէ երաշխավորանք այստեղ չկա։ Դրա համար ուղղակի սա մի հնարք է հերթական անգամ մարդկանց խաբելու։ Գիտեք, անգլիական մի ասացվածք կա, ասում է, եթե մեկը քեզ խաբել է մեկ անգամ, ամոթ այդ մարդուն։ Եթե քեզ խաբեց երկրորդ անգամ, ամոթ քեզ։ Ուրեմն սա ես չգիտեմ, քանի անգամ է կարելի խաբել հայ ժողովրդին, ուրեմն հայ ժողովրդի մեկ մասին։ Սա հերթական փորձն է։ Չկա խաղաղություն։